Դուք ներկայացրեցիք սահմանադրականության հարցը, այսինքն այն ինչ ուզում էի հարցնել, ձեր ելույթում արդեն նշեցիք, բայց ամեն դեպքում մեկ անգամ եւս, քանի որ մի քիչ առաջ ընդդիմության պատգամավորներից Արծիկ Մինասյանը նշեց, որ սա հակասահմանադրական գործընթաց է եւ ստատուտը չի կարող վավերացվել առանց սահմանադրության փոփոխությունների. Խնդրում եմ եւս մեկ անգամ այդ մասը հստակ նշենք. Մենք հիմա կարող ենք սա վավերացնել, քանի որ սա սահմանադրականությանը խնդիր չունի եւ այդ դեպքում ինչպես կարելի է հասկանալ պարոն Մինասյանի ասացը, եւ երկրորդը, եթե ժամանակ մնա, խնդրում եմ մեր հայրենակիցների համար մաքսիմալ պարզ, առանց հնարավորինս իրավաբանական ձևակերպումների ասել, այս ստատուտի վավերացումը Հայաստանի Հանրապետությանը ինչ է տալու ռեալ պրակտիկ կյանքում։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար։ Իրական սահմանադրականության հետ կապված հարցի գնահատականը Հայաստանի Հանրապետության սահմանադրության համաձայն վերապահված է միայն սահմանադրական դատանին։ Սահմանադրական դատանը կարող է որոշում կայացնել պայմանագրերի սահմանադրականության հարցի վերաբերյալ, եւ կարծում եմ այլ կարծիք լինել չի կարող։ Սահմանադրական դատանի որոշումը շատ հստակ է եւ կա այն, եւ դրան դավիճարկելը կարծում եմ տեղի չէ։ Դա նախ սկսեմ դրանից, երկու հարցի էր վերաբերում սահմանադրական 2004 թվականի հակասահմանադրականության խնդիրը։ Առաջինը կոմպլեմենտարության սկզբունքի մասին էր, երկրորդը վերաբերվում էր ներում համաներում շնորհելու նաև իրավասության և կանոնդրությամբ նախատեսած պարտավորությունին համապատասխանելու հարցին։ Նշեմ, որ առնվազն երկրորդ հարցով սահմանադրական փոփոխությունների արդյունքում նաև ձևակերպման առումով փոփոխությունների տեղ ունեցել տեքստի մեջ հենց, և երկրորդ ընդհանուր նաև հնարավորությունը սահմանադրական դատանի վերագնահատելու նաև տեղի ունեցած իրավաքաղաքական զարգացումների կոնտեքստում հնարավորությունը նախատեսած է սահմանադրական դատանի մասին օրենքով, որը եւ սահմանադրական դատանը կատարել, ավել չեմ կարծում իմաստունի քննարկել։ Մի հարց էլ կար, որ պարոն Կիրակոսյան, թող արձագանքի պարոն Թունյանը, հետո կարող եք ավելացնել, խնդրեմ պարոն Թունյան, համեցեք։ Շնորհակալություն, այդ հարցի մյուս մասին էլ կխնդրեմ անդրադառնաք։ Շատ լավ, հարցի մյուս մասը, ինչ կտա Հայաստանի Հանրապետությանը կանոնադրության վավերացումը։ Կանոնադրության վավերացումը Հայաստանի Հանրապետության տարածքի նկատմամբ սահմանում է դատանի իրավազորությունը, այսինքն դա Հայաստանի Հանրապետության տարածքը կարելի ասել որոշակիորեն երաշխիք է ստանում, որ տարածքում կատարված ցանկացած նմանատիպ ծանրագույն հանցագործություն ենթակա կլինի դատանի իրավազորությանը, այսինքն անձինք, ովքեր որ նպատադրություն ունեն կամ կատարելու նման հանցագործություն, առնվազն նրանց նկատմամբ կունենան կանխարգելիչ ազդեցություն, դա մեկ, ու կարծում եմ դա շատ դա քիչ պակաս արգումենտ չէ, որպեսզի վավերացման հարցը քննարկենք, եւ հատկապես հաշվառնելով այն հանգամանքը, որ Հայաստանի սուվերեն տարածքում այսօր դեռ գտնվում են ադրբեջանական զինված ստորաբաժանումներ, վավերացումը վերստին հիմնավորվում է այս տրամաբանությամբ։ Շնորհակալություն, Մարիա Կարապետյան։